Որ տեղեկացանք, որ Ուրուգվայում, հա, Չաուշօղլուն, այսպես ասած, գորշ գալերի նշանն է ցույց տվել, այս ֆոնին ինչպես եք դուք դիտարկում խաղաղության դարաշրջանը եւ արդյոք այդ այսպես ասած դրական ազդակները կան Թուրքիայից այսքանից հետո։ Իրականում այդ հարցը պետք է խաղաղության դարաշրջանի մասին խոսողներին ուղղենք։ Ես էլ այդ հարցը շատ կուզենայի ուղղի, թե ինչպես եք հասկանում այս ամեն ինչի ֆոնին խաղաղության դարաշրջան կազմակերպելը։ Եթե դուք խաղաղություն եք ուզում, իսկ մյուսը խաղաղություն այնքան էլ չի ուզում, գորշ գայլերի նշան է անում հայերին և ծիծաղում է հայերի վրա, եթե երբ իրենք ցեղասպանության մասին են վանկարկում խոսում դրա մասին, շատ հետաքրքիր է իմանալ, թե իրենք ինչ են մտածում այս ամեն ինչի ֆոնին։ Երբ որ նույն Չավուշօղլուն մեր արտգոս նախարարի հետ հանդիպման էր գնացել և այսօր այդ բաներն է կատարվում, սա իհարկե պարզապես ցույց է տալիս Թուրքիո-Պետության, ոչ միայն կառավարությունը, այլ Թուրքիո-Պետության կողմնորոշումը, Թուրքիո-Պետության քաղաքականությունը, որը ոչ թե մեր նման օրակարգային է, այլ որը մինիմում 100 տարվա է, և այդ 100 տարվա քաղաքականությունը մենք տեսանք այս վերջի տարիներին, որ շարունակվում է, միջալուց 30 տարի էլ տեսնում էինք դա, 100 տարի առաջ ինչ որ իրենք ծրագրել էին, ինչին ուզում էին հասնեին, այսինքն իրենք ծրագիր ունեին մեծ տուրանը կազմելու և Հայաստանը իրենց ճանապարհին կանգնած էր այստեղ, այդ ճանապարից մաքրելու Հայաստանը, և ինչպես ասեցի, այդ կապը ստեղծել, մեծ տուրանի կապը ստեղծել, տեսանք, որ 100 տարի հետո նույնպես շարունակեցին այդ նույն քաղաքականությունը և այսօր մասամբ հասան իրենց նպատակին և ուզում են այժմ լիովին հասնեն իրենց նպատակին, այսինքն գոնե Սյունիքը ես վտանգված եմ տեսնում, և քանի այսօրվա կառավարությունը մեր այս քաղաքականությունն է վարում, ես կարծում եմ, որ բավականին շատ վտանգված է, տեսեք, եթե Էրդողանը արդեն խոսում է, որ ինչ-որ համաձայնություններ կան Հայաստանի հետ, ինչ համաձայնություններ կարող է լինի Էրդողանը անձինս և Թուրքիան ընդհանրապես, 30 տարի է 3 պայմաններ ուներ Հայաստանի նկատմամբ, որ դիվանագիտական հարաբերությունը ստեղծե Հայաստանի հետ, դրա առաջինը Ղարաբաղի հանձնումն էր ադրբեջանցիներին, որը իրենք այսօր արդեն ընդունում են կատարված, իրենք են այդպես ասում, երկրորդը մնում է Ղարսի կամ Մոսկվայի պայմանագիրը ստորագրենք մենք, ընդունենք, դրանով սահմանների խնդիրն են լուծելու և հրաժարվել ցեղասպանության պահանջադիրությունից։ Եթե Էրդողանը ասում է, որ արդեն դրական ազդակներ կա Հայաստանի կողմից և կարող ենք անգամ սահմանները բացեն, ուրեմն նշանակում է, որ իրեն ինչ-որ մի բան դրվում է կամ խոստում է դրվում, կամ դրված է արդեն, կամ է խոստումն է դրված, որ տալու են։ Այստեղ իհարկե խանգարող էլեմենտներ կան, փառք Աստծո, նես համար խանգարող էլեմենտները իհարկե մերոնցից չեն, ներքին խանգարող էլեմենտներ չեն, որովհետև օրինակ Ադրբեջանը հոխորդում է, ներս է մտնում մեր սահմաններից և այլն, ոչ կառավարությունից ձեն են հանում, ոչ բանակը ձայն է հանում, ոչ էլ ինչ-որ մեկը միջամտում է դրան, այլ միջամտում է, ասենք, հյուսիսից Ռուսաստանը, հարավից Իրանը։ Իհարկե իրենք մեր սև աչքերի համար չեն անում այդ ամեն ինչը, փառք Աստծո մեր շահերը համընկնում են այդ երկու երկրների հետ, որովհետև իրենց էլ ձեռնդու չէ, որ Հայաստանը, ասենք, Սյունիքը կորցնե Պարսկաստանին, ձեռնդու չէ, կամ ասենք Ղարաբաղը լինի լրիվ Ադրբեջանի ձեռքում և այլն, կամ Հայաստանի սահմանները այդպես ազատ համարձակ կարողանան դնորինեն մեր հարևանները, Ռուսաստանի ձեռնդու չէ, այդ պատճառով իրենք այսօր դեռ քիչ թե շատ մեր ապահովությունը պաշտպանում են, սակայն եթե վաղը ինչ-որ բան պատահի և այդ միջազգային քաղաքականության հետ իրենց դիրքորոշումն էլ փոխվի, այլևս ով է մեզ պահելու։ Հիմա և Ռուսաստանը և Եվրամիությունը, հա, փաստորեն փորձում են քավորություն անել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում, ինչ պետք է անենք մենք, եթե այսպես ասած մենք էլ մերժում ենք խաղաղության պայմանագիրը, այլ ընտրանքը ո՞րն է այս դեպքում։ Տեսեք, մենք մինչև այսօր լավ քաղաքականություն անում էինք, և օրինակ այն խոսքերը, որ մենք խոստացել ենք 7 տարածքները հանձնել և այլն, հետո ինչ, շատ բան կարելի է խոստանալ, բայց դվող ո՞վ էր
մեկը տալիս էր, տվել էր մինչև այսօր։ Այսօր Իսրայելը նույն քաղաքականությունն է վարում, այսինքն մեզնից շուտ էր վարում, 60-70 տարի է արդեն։ Իսրայելն էլ խոստանում է, չի ասում, թե այս հողերը, որ ես գրավել եմ, իմն է, երբեք չի ասում, ասում է տալու եմ։ Բայց 70 տարի ասում է տալու եմ, ով է տալիս, ոչ մեկ չի տալիս, ընդհակառակը տեսնում ենք, որ իրենք այնտեղ գյուղեր են կառուցում, նոր գյուղեր են կառուցում, այսօր էլ գյուղեր են կառուցում։ Այո, մենք նույն քաղաքականություն ենք անում այստեղ 30 տարի, այսպես բոլորն էլ գոհ են, իմիջիայլոց ասեմ ձեզ, Բաքուն էլ գոհ էր, Ալիևն էլ գոհ էր, ինքն էլ ցույց էր տալիս, թե ինքը ինչ որ բաներ է անում այդ տարածքները ազատագրելու համար, վայ, չի ստացում եւ այլն, այդպես էր ցույց տալիս, բոլորը գոհ էին։ Հիմա այդ ամեն ինչը փչացավ, Նյարգիա Բաքուն այսօր Ալիևը ավելի գոհ է, իսկ մենք դխուր ենք այսօր, որովհետև Արցախի մեծ մասը կորցրեցին։ Այսօր եթե Ռուսաստանը, ինչպես ասեցիք, թե արևմուտքը ինչ որ բաներ անում են եւ 30 տարի անում են, սակայն տեսեք, ամեն մարդ իր շահի մասն է մտածում։ Հա, մենք ինչպես որ ասեցի Ռուսաստանի, Բարսկաստանի մասին, շահերի համընկնում կա այստեղ։ Եթե շահերը համընկնում են, դա շատ լավ է, մենք երար հետ կարող ենք համագործակցել եւ կարող ենք վստահել այդ պետություններին։ Սակայն պետք է նայել, ում շահերի հետ, ում այդ մեր շահերը համընկնում են։ Եթե այստեղ երկու գոմ կա այսօր հատկապես, այսինքն արևմուտքը եւ արևելքը, Ամերիկա, Եվրոպան եւ մի կողմից եւ Ռուսաստանը եւ ասենք Չինաստան եւ այլ մյուս կողմից, այստեղ արդեն նրանց շահերը իրար հետ չեն համընկնում։ Ասենք կարող է այնպես լինել, որ Հայաստանում կամ Արցախում խաղաղությունը երկուսի համար էլ լավ լիներ, համընկներ նրանց մտքից, սակայն այսօր այլևս չի համընկնում, նրանցից մեկին պետք է ընտրենք, նրանցից նրան պետք է ընտրենք, որի հետ մեր շահերը համընկնում են։ Եվ պետք է նայենք, թե ում հետ Թուրքիայի շահերն են համընկնում, ում հետ է Թուրքիան, եթե Թուրքիան, ասենք, այս կողմի հետ է, ես դրա հետ իհարկե չեմ կարող ինչ որ բարեկամություն ունենամ, չեմ կարող վստահեմ իրեն։ Եվ վերջին հարցը, Միացյալ Նահանգները, հա, մենք տասնամյակներ շարունակ սպասում ենք, թե երբ է ԱՄՆ նախագահը ցեղասպանությունը ճանաչելու, հիմա փաստորեն ճանաչել է եւ ոչինչ։ Ինչ պիտի սպասենք եւ ինչ ակնկալիք ունենք եւ ինչու առոչինչ դարձավ այդ, այսպես ասած, սպասումը։ Լսեք, դա շատ բարձ մեր միամտությունն էր պաստորեն, կամ մեր մի օրվա քաղաքականությունն էր։ Այո, մենք արդեն տասնյակ տարիներ շարունակ մեր ամբողջ ուժը դվինք նրան, որ Միացյալ Նահանգների նախագահը ցեղասպանություն բառը օգտագործել։ Իմիջիայլոց արդեն կար մի նախագահ, որ այդ բառը օգտագործել էր։ Լավ, հիմա մեր նպատակը այն էր, որ ամեն մի նախագահ, որ գալիս է, նորից պիտի կրկնի այդ բառը, հետո ինչ պիտի լինի։ Իսկ ինչ եղավ, ոչ մի բան չեղավ, Թուրքիան մի քիչ նեղացկոտ, երևաց Իմիջիայլոց, անգամ Թուրքիան այդքան ուժեղ հագաստեցություն ցույց չտվեց, եւ դրանից ելնելով ես կարծում եմ, որ դա Թուրքիայի հետ էլ պայմանավորված էր, Թուրքիան էլ համամիտ էր դրան, իսկ դրա փոխարեն ինքը ստացավ, ասենք, Արցախը, դա դրանից հետո կատարվի, չէ՞։ Եվ մենք ոչ մի բան չստացանք, փաստորեն սա այն էր, ինչ որ Թուրքուտ Özal-ը, նախկին Թուրքիով վարչապետ եւ նախագահը ասել էր, ինքը Իմիջիայլոց բանի հաշվի մարդ էր, ճարտարագետ էր ինքը, ինքը շատ ճիշտ մի խոսք ասեց մի ժամանակ, 50-ականներին էր կարծեմ, ասեց, ինչ կլինի, մենք ընդունենք ցեղասպանությունը, դա մի փամփուշտ է, ու հայերը կկրակեն ու կվերջանա, ասեց, եւ դա այդպես եղավ։ Եվ մենք այստեղ տեսանք մեր մի օրյա քաղաքականությունը, որ մենք ամբողջ մեր ամբողջ միտքը ուժը դվդվել ենք ցեղասպանություն բառը արդասանել տալու, իսկ ինչ էր լինելու դրանից հետո, ասենք, թե հաջողացրինք, չէ՞։ Այսինքն կամ մենք չէինք մտածում, որ իսկապես մենք կհաջողացնենք, խաղում էինք այդ խաղը, թե մենք ուզում ենք այսպիսի բանի հասնել, բայց երբեք հույս չունեինք, որ կհասնենք, որ չպատրաստեցինք, կամ էլ մենք այն քաղաքականությունից շատ հեռու ազգն ենք, ժողովուրդն ենք, որ այդ մի քայլը մտածելուց հետո մյուս քայլը չես մտածում։ Հիմա մնացել ենք մենք այսեն, իսկ մենք պետք է դեռ այն ժամանակ հերուն գնացող քաղաքականություն ունենան, ինչպես Թուրքիան ունի, ինչպես ասեցի, ես բացատրեցի, ու պատրաստվենք այն օրին նաև, եթե ասիք նախագահը ցեղասպանություն, մենք էլ այս քայլերը պիտանենք, չկա, հիմա մինչև հիմա չկա, տեսեք, արդեն ինչքան ժամանակ եղավ, սա ենք մենք, ու սա է Թուրքիան։ Շնորհակալ եմ։